Իրենք հայկական պետականությունն ու հայ ազգի ոչնչացման ծրագիրն են անում, եւ իրենց պետք է սփյուռքը կտրել Հայաստանից, այնպես անոր որ սփյուռքը զզվի Հայաստանից, այսինքն սփյուռքը թողել մենակ, հա իրենց սնուցող, հա մայր օջախից։ Եվ սա հետևական քայլ է, որովհետև էլ եմ ասում, մարդիկ ոնց են իրենց կապում Հայաստանին, նույնիսկ երեխան ինչ որ 1-1 դոլար հավաքում էր, ասեկան, ես հիշում եմ, բազմաթիվ այդպես երեխաներ կային սփյուռքում, գալիս էր 12 դոլար տալիս էր, իր անուն ազգանունը տանում էր, ուրախանում էր, հրճում էր, որ ինքը հայրենիք հետ ինչ որ կապ ունի։ Հիմա այնպես են անում, որ սփյուռքը զզվի, հա, որ այս մարդիկ փող չտան, սփյուռքը թողեն ինքն իր բանը վիճակով, իսկ սփյուռքը առանց մայր Հայաստանից սնվելու կոմունիկացիան ինքը մահանալու, իրենք ձուլվելու։